Օրերս Վրաստանի պատանիների սեղանի թենիսի բաց առաջնությանը մասնակցած մեր շրջանի թենիսի խմբակները վերադարձան մեդալներով եւ պատվոգրերով։ Ի դեպ նշենք, որ շրջանում անցկացված թենիսի մրցախաղերից հետո եզրափակիչ էին դուրս եկել գյուղական խմբերից 4 թիմ, որոնք էլ հնարավորություն ունեցան մասնակցել Վրաստանի սեղանի թենիսի առաջնությանը։ Վրաստանի պատանիական առաջնություն, որին ներկայացավ մեր թիմը 20 հոգով, մինչև 12 տարեկան աղջիկների մրցաշարում բոլորից հաջող մեր թիմից ելույթ ունեցավ Էլոյան Սիրանուշը, որը 3 հաղթանակով դուրս եկավ եզրափակիչ փուլ և այդտեղ Վրաստանի պատանիական առաջնությունում գրավեց 5-րդ տեղը։ Իսկ մինչև 18 տարեկանների մրցավեճում առաջի փուլը հաղթարարեց և եզրափակիչ փուլ մտավ աղջիկներից Հանդանուսյան Անին և Հանեսյան Արմենուհին։ Նրանք նույնպես գրավեցին 5-8-րդ տեղեր։ Տղաներից հաջող հանդես եկավ Միխեիլ Հանեսյանը, ով նախնական փուլում գրանցեց 5 հաղթանակ, իսկ եզրափակիչ փուլում 1 հաղթանակ, ընդհանուր 6 հաղթանակով ընդամենը 1 հաղթանակ պակասեց մեդալից նրանից։ Անդանուսյան Դավիթը նույնպես գրավեց 6-8-րդ տեղ մրցաշարի պատանական։ Իսկ զուգախաղերում աչքի ընկավ Ուգասյան Վալերը, ով իր խաղով, ակտիվ խաղով և Հանեսյան Արմենուհու հետ և Թամասյան Հովսեփի հետ մինչև կիսաեզրափակիչ հաստավ և այնտեղ ցավոք նորից զիջեցին մեդալներից մի քիչ հետ մնացին։ Հանեսյան Ալիա և Հանեսյան Արմենուհի զուրկը նույնպես 3-րդ տեղի մրցավեճում զիջեցին Վրաստանի քաղաքականի առաջադարներին և գրավեցին 4-րդ տեղ։ Թիմային հաշվարկով մեր թիմը հավաքեց 67 միավոր, այսինքն թիմը հաղթել էր 67 անգամ, և այդ 67 միավորների քանակով թիմին նվիրվեց 3-րդ մրցանակ Հայաստանի առաջնության թիմում։ Մեզանից առաջ էին միայն Թբիլիսի 2 դպրոցները, նույնիսկ Քութայիսի քաղաքը հայտնվեց 4-րդ տեղում։ Ուզեմ իմ շնորհակալությունը հայտնել մեր շրջանի ղեկավարներից և մերիայից և պարոն Արդուշիչից, ով ջանքու երան չի խնայում և անմեն ձև կանգնած է մեր կողքին, սպորտի մասնագետ Պրոյանից, ով մրցման ժամանակ այդ 3 օրվա ընթացքում անմեն ձևի ընդառաջում էր մեզ և օգնում էր ամեն հարցերում, ու միշտ էր մի ինչ-որ հարց երբ լինում է, մենք դիմում ենք, իրենք ընդառաջում են մեզ։ Այս առաջնության նախնական փուլին մասնակցել էին 13 թիմեր, սակայն հավաքականի մեջ ընդգրկվել էին Հեշտիայի Ժդանովականի օրոջալարի մարզիկները լավագույն արդյունք ցուցաբերելու համար, որոնք էլ ներկայացվել էին մեկ ընդհանուր հավաքականում։ Ես աշխատում եմ Ժդանովականում ֆիզկուլտուրայի ուսուցիչ եմ, մենք ունենք 3 աշակերտ մարզիկներ, 2 տղա, մի աղջիկ, Անտանոսյան Դավիթ, Անտանոսյան Անի, Թումասյան Սարգիս։ Շատ լավ խաղացին, առաջ անգամ նրանք մասնակցեցին մրցաշարին, Անտանոսյան Դավիթ խմբի մեջ 3-րդ տեղով դուրս եկավ ու առաջ անգամ էր։ Ես գոհ եմ ընդհանուր երեխեքից, աշակերտներից։ Այս թիմը ներկայացրել էին որպես մեր շրջանի հավաքական, որի գորիզը, հիմնական գորիզը ներկայացնում էր մարզադպրոցը։ Նորից շնորհակալություն գնահատելով մեր աշխատանքը, մեր ղեկավարությունը այսօր մեզ պարգևեց այս նվերով։ Վրաստանի առաջնությանը ցուցաբերած արդյունքների շնորհիվ Նինոց Մինդան ներկայացնող սեղանի թենիսի հավաքականը Նինոց Մինդայի մունիցիպալիտետի մշակույթի ծառայության կողմից պարգևատրվել է սեղանի թենիսի մարզագույքով։